Այժմ խոսքը տրամադրում եմ Հայ դատի ներկայացուցիչ Գեորգ Ղուկասյանին։ Սիրելի հայրենակիցներ, 2025 թվականի սեպտեմբերի վերջին Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի ներկայացուցիչները մի գրություն ուղարկեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համաղեկավարներին, որտեղ շատ հստակ արձանագրված էր մի բան, որ Ամերիկայի պարագայում Արցախի էթնիկ զտումներից հետո գործադիր իշխանության մակարդակով արվեց առաջին անգամ։ Առաջին անգամ 2025 թվականի սեպտեմբերի վերջին ամերիկյան գործադիր իշխանությունը իդեմս Պետդեպարտամենտի ընդունեց արցախահայության վերադարձի իրավունքի իրացման անհրաժեշտությունը եւ պաշտոնապես հաստատեց, որ այդ ուղղությամբ աշխատանքները իրականացնում Ադրբեջանի եւ ուշադրություն նաեւ Հայաստանի իշխանությունների հետ։ Մենք այսօր այստեղ ենք, որ ի թիվս այնի խնդրենք, պահանջենք, հորդորենք աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահին, որպեսզի օգտագործի իր հեղինակությունը, ազդեցությունը արցախահայության վերադարձի իրավունքի իրացման մասին խոսույթ խթանելու համար։ Արցախահայության վերադարձի իրավունքը ճանաչվել, ընդունվել է տասնյակ պետությունների կողմից։ Այն նույնիսկ տեղ է գտել Հոլանդիայի գործող կառավարության ծրագրի մեջ։ Այն ընդունվել է Արդարադատության միջազգային դատարանի կողմից 2023 թվականի նոյեմբերի 17-ին, տարբեր դատական ատյանների կողմից, միջազգային կազմակերպությունների կողմից, պետությունների կողմից, եւ շատ կարեւոր է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը, որը կարծես թե վերջին ավելացումն էր, որ այս ջանքերի վրա կատարվեց։ Եվ մենք այսօր խնդրում ենք, որ ուշադրություն դարձվի նաեւ արցախահայության վերադարձի իրավունքի վրա։ Երկրորդ խնդիրը Բաքվում պահվող մեր հայրենակիցներն են։ Վերջին շաբաթների ընթացքում հայկական տասնյակ կազմակերպություններ տարբեր միջոցներով դիմել են Ամերիկայի Միացյալ Նահանգների գործադիր իշխանությանը հենց այս խնդրով, որ տարածաշրջանային այցի ընթացքում փոխնախագահ Վենսը օգտագործելով իր հեղինակությունը կարողանա օժանդակել Բաքվում պահվող հայ ռազմագերիների ազատ արձակմանը։ Այս առումով, այս գործողությունները իրականացնելով եւ նաեւ Արցախի պատմամշակութային ժառանգությունը ոչնչացումից փրկելուն նպաստելով Ամերիկայի Միացյալ Նահանգները իրական հնարավորություն ունեն ամրապնդելու իրենց մեր տարածաշրջանում բանակցային հեղինակությունը, ապահովեն իրենց միջնորդական առաքելության հասարակական ընկալումը եւ հեղինակությունը Հայաստանի Հանրապետությունում։ Այս ընթացքը իրապես կարող է հայ-ամերիկյան բազմադարյա հարաբերությունների գործում էական ներդրում ունենալ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների գործադիր իշխանությունը կարողանա նպաստել մեզ համար չափազանց կարևոր այս խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։ Freedom! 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 Freedom!